Պարոն Սիմոնյան, նախորդ կապակցությամբ ինչ կասեք? Ուզում եմ մաղթել մեր երեխաներին խաղաղ մանկություն եւ մենք մեր երեխաներին պետք է խաղաղ երկիր թողնենք եւ կարելի ասել, որ այսօրվա օրվա խորհուրդը նաեւ այդ ձևով պետք է անպայման հիշատակենք, որպես ժառանգություն մենք պետք է թողնենք խաղաղ երկիր, որպեսզի մեր ծնողները չմտածեն, երբ որ իրենց տղաները 15 տարեկան են լրանում, թե ինչ անեն, որ իրենց երեխաները խուսափեն բանակ գնալուց, որպեսզի չմտածեն, որ իրենց երեխաները անվտանգ երկրում չեն ապրում, որպեսզի չմտածեն երկիրը լքեն կամ ինչ-որ ճանապարհներ հայթայթեն, որ իրենց երեխաները ողջ մնան։ Դա ամենակարևոր բանն է եւ վստահեցնում եմ ձեզ, մենք ամեն ինչ անելու ենք, որ խաղաղ երկիր թողնենք մեր երեխաներին։ Խաղաղություն արցախցի երեխաներին։ Նույնը, ինչ չեք տարբերակում, ինչ չեք տարբերակում արցախցի երեխային, հայաստանի երեխային կամ որևից այլ երեխա։ Երեխաներին պետք չի տարբերակել։ Նույնը վերաբերվում է հենց առաջին հերթին արվում է դա արցախցի երեխաների համար, որ իրենք նույնպես ապրեն խաղաղ եւ չմտածեն իրենց վաղվա օրվա մասին, չմտածեն, որ կարող է կրակոց լինի կամ պայթուն լինի, երբ իրենք խաղում են կամ արդեն մեծացած են։ Պարոն Սիմոնյան, իսկ Արցախում ինչ միջոցառումներ են կազմակերպվել Արցախում։ Իհարկե պաշտպանված չեն, բայց եթե պաշտպանված լինեն, ինչի ենք մենք առավոտյան ապտանում եւ աշխատում, ինչի ենք մենք այդքան ջանքեր գործակիրառում, որպեսզի կարողանանք դրան հասնենք։ Բա մեր աշխատանքը դա է, մեր բոլորի աշխատանքը։ Ո՞վ էր արեք համարում ձեր գործակրական ջանքերը իրենց իրավունքները պաշտպանել։ Դե գիտեք ինչ, պատերազմից անմիջապես հետո ասում էին, որ այն իշխանությունը, որը որ նորից հեճուկս շատերի ցանկության վստահության քվե ստացավ, չի կարողանալու մոտալուտ ապագայում խաղաղություն ապահովել։ Բայց այսօր ակնհայտ է, որ ժամանակն է ուղղակի դա ցույց տալիս, որ այդ ուղությամբ արվող քայլերը առնվազն պատերազմը, հնարավոր շատ հնարավոր պատերազմը բավականին հետաձգում են եւ խաղաղության գործընթացը, ինչ գործընթացը սկսվել է եւ ինչ որ արդյունք կարող է եւ ունենանք, եթե շարունակենք լավ։ Պարոն Սիմոնյան, Արցախում ինչ միջոցառ է։ Արցախի երեխեք մի ու բել չեն, որտեղ որոնց գրակավայրի մոտ ականներ էին գել երկու օր առաջ։ Իհարկե, ես համաձայն եմ, որ կարող են եւ չհամաձայնվել։ Կարող եմ եւ, բայց ես կարող եմ այլ բան ասել։ Պարոն Սիմոնյան, մի ու բել, ես ես կարող եմ այլ բան ասել։ Կարող է հիմա այնտեղ իրավիճակն է, որ Արցախում ընդհանրապես այդ երեխաները չեն։ Իսկ այնտեղ ինչ միջոցառումներ են կազմակերպվել։ Համաձայնվել կամով չէր համաձայնվի, ասեք ինձ։ Մենք պետք է գնահատենք այն, ինչ որ մենք ունենք այսօր։ Մենք չենք գնահատում այն, ինչ որ մենք ունենք այսօր։ Ոչ մեկ չի ասում, որ ամեն ինչ գերազանց է, իդեալական է, ամեն բոլոր հարցերը լուծված են, բայց հենց քաղաքական գործիչների իշխանության աշխատանքը, Հայաստանի Հանրապետության իշխանության աշխատանքը, Արցախի Հանրապետության իշխանության աշխատանքը, այլ ձեր ասածը բացառելն է, ըստ իս մենք մինչ այս փուլը բավականին հաջող թե միջազգային առումով, թե այլ հարցերով բավականին լավ առաջ ենք գնում։ Պարոն Սիմոնյան, Արցախում ինչ միջոցառումներ են կազմակերպվել, որ այսօր այնտեղ էլ այնտեղ շրջապատման մեջ գտնող երեխաների համար էլ տոն դառնա։ Կարծում եմ ճիշտ է հարցը ուղղել Արցախի իշխանություններին։ Ես նույնիսկ չեմ կարող ասել Երևանը ինչ միջոցառումներ է կազմակերպել։ Ես գտել եմ, որ ազգային ժողովի բակ ավանդաբար, որը որ մշտապես բացվում է, պետք է ինչ-որ միջոցառում կազմակերպել։ Միան Հայաստանում յուրաքանչյուր երրորդ երեխա աղքատության մեջ է ապրում ըստ վիճակագրական կոմիտեի եւ ՅՈՒՆԻՍԵՖ-ի տվյալների։ Հայաստանի կառավարությունն ինչ է անում այդ աղքատությունը մեղմելու համար։ Դուք տեսնում եք, օրերս էլ վարչապետը թվերը ներկայացրեց, այսօր աղքատության աստիճանը նվազում է եւ նույնիսկ միջազգային գործընկերների մոտ է զարմանք առաջացնում Հայաստանի Հանրապետության տնտեսական աճը։ Այսօր մենք նաև խնդիր ունենք, որ դժվար է նույնիսկ աշխատող մարդ ճարել։ Երեկ ես քայլում էի փողոցով, կնոջս հետ իջնում էինք Մաշտոցի պողոտայով եւ ամեն երկրորդ, ամեն երրորդ խանութի կամ որևիցե ինչ-որ տեղի վրա գրված էր, որ պահանջվում է հաշվապահ, պահանջվում է աշխատող, պահանջվում է եւ այլ եւ այլ։ Տնտեսությունը պետք է զարգացնենք, բայց որպեսզի տնտեսությունը լինի ոչ թե 12, այլ լինի 22, որի հնարավորությունը մենք ունենք, մենք պետք է խաղաղություն բերենք Հայաստանի Հանրապետության։